Նոր ձևավորված իշխանությունը պարտավորված է բացահայտել ազգային անվտանգության ծառայության տնօրենի և հատուկ քնչական ծառայության պետի զրույցը հանցավոր ճանապարհով գաղտնալուսողին և հրապարակողին։ Եթե ուզում էին օլիգարխների, ուրեմն թիկնապաներին ասֆալտներով ծեփրտեին, վաղուց պետք է դա արած լինեին և պետք չէր անմիջականորեն դա կապել ընտրությունների հետ և շիկացնել մթնոլորտը։ Ըստ նրա, այս ամենը անմիջականորեն կապվելու է Երևանի ավականու արտահերտ ընտրություններին։ Հույս ունենք, որ ավականու ընտրությունները վերջապես Նոր Հայաստանում պետք է ընթանա գաղափարական քննարկումների ներքո, որպեսզի մարդիկ հասկանան, ով ինչ է առաջարկում, այլ ոչ թե նորից դաշտը բաժանվեր սև սպիտակի, լավերի, վատերի, ինչ գաղափարական, ինչ բան։ Երևանի հանրություն դաշինքի ավականու թեկնածուն չի կիսում այս կարծիքը։ Մենք միշտ ասել ենք, որ և պատկերացնում ենք այդպես, որ Երևանի ընտրությունները Հայաստանի քաղաքականության հետ բացարձակ կապ չունի, ամենայն դեպս մենք այդպես ենք կարծում, որովհետև այսօր վաղը Երևան քաղաքը գնում է Երևան քաղաքի կառավարման մարմինների ընտրության։ Չնայած տարակարծություններին, Երևանի ավականու թեկնածուներն իրենց զորակցությունն են հայտնում նոր կառավարությանը ապօրինությունների դեմ պայքարում, իսկ ինչպես են պատկերացնում Երևանի ավականու թեկնածուները մայրաքաղաքի ապագան։ Ծրագրում ենք աշխարհասփոր դաշնակցության աշխարհասփոր կառույցի հնարավորությունները օգտագործելով Երևանի տարբեր վարչական շրջանները կապել այդ համայնքների հետ և փորձել մշակութային, տնտեսական, կրթական, գործնական կապեր ստեղծելով Երևանը իսկապես վերածել համահայկական մայրաքաղաքի։ Արժանապատիվ քաղաք պետք է ունենանք ցույց տալու մեր մշակույթը, մեր արժեհամակարգը։ Հայք Դաշինքն իր ծրագիրը ներկայացրեց մեկ խոսքով՝ ցանկանում են տեսնել զարգացած քաղաք, իսկ Լույս Դաշինքի թեկնածու Դավիթ Խաժակյանը հստակ պատկերացում է ձևավորել քաղաքի խնդիրների մասին։ Այս տարի մենք արձանագրեցինք, որ աղբանության խնդիրը չի լուծվել, տրանսպորտի խնդիրը հայտնի է, որ այս ուղությամբ քայլ գործնական առումով չի ձեռնարկվել, եթե բացառենք նախագիծը, որը պատրաստ է։ Մենք ունեցել ենք գոյատևող քաղաք։ Լույս Դաշինքը պատկերացնում է Երևանը որպես զարգացող քաղաք։ Մենք կարծում ենք, որ քաղաքում պետք է հաստատվի արդար և արդյունավետ կառավարում։ Երևանի ավականու ընտրությունները տեղի կունենան սեպտեմբերի 23-ին։